Ողջույն, սիրելի հայրենակիցներ, այսօր խոսելու ենք ատոմակայանի մասին։ Արդեն երկար ժամանակ է, որ ես խոսում եմ Հայաստանում գործող մեր ամենակարևոր ինստիտուտի, ամենառազմավարական օբյեկտի մասին, որը մեր բոլորի պաշտպանության կարիքը ունի։ Ինչու՞, որովհետև Թուրքիան և Ադրբեջանը երկար տարիներ տենչում են, պայքարում են, լոբինգ են անում աշխարհի բոլոր ինստիտուտներում, բոլոր քաղաքական, տնտեսական, էներգետիկ հարթակներում, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է մի շատ վտանգավոր ատոմակայան և այն անհրաժեշտ է փակել։ Վերջին տարիներին այդ ճնշումները բնականաբար ավելի են ուժ գնացել, որովհետև Հայաստանը դարձել է մի ավելի շուտ թույլ, խոցելի երկիր տարածաշրջանում, և մենք էլ ունենք իշխանություններ, որոնք որ ըստ էության չեն կռիվ տալիս մեր ազգային շահերի համար, կռիվ չեն տալիս, և այդ պայքարում մենք այլևս, եթե այս իշխանությունը մնում է, այդ պայքարում մենք այլևս պարտվելու ենք և պարտված ենք։ Ես այս արձանագրումն այսօր անում եմ, ինչու, որովհետև ատոմակայանը փակելու սոուսը, ատոմակայանը փակելու այդ գեղեցիկ, ասես, մը տեքստ է, չէ՞, պետք որ այ ատոմակայանը չենք փակում, մենք դա հաղթում ենք, մենք կրում ենք ատոմակայանը, կամ օրինակ, չգիտեմ, ինչ է, էլի, ասենք, մենք չենք կորցրել Արցախը, մենք գտել ենք Հայաստանը, մենք չենք փակում ատոմակայանը, մենք, չգիտեմ, այդտեղ տեքստ պետք է մտածենք, բայց այդ տեքստը արդեն մտածել է, այդ տեքստը հետևյալն է, մենք ստեղծում ենք մոդուլային ատոմակայան։ Հիմա մոդուլային ատոմակայանի մասին, փաստորեն, մենք ունենք լուրեր, խնդրեմ։ Որոշել ենք, որ ատոմականի տիպը պիտի լինի մոդուլային։ Ինչու կառավարությունն ի վերջո որոշեց, որ Հայաստանում պետք է կառուցի հենց փոքր մոդուլային միջուկային ռեակտոր և ոչ թե ջերմաջրային էներգետիկ ռեակտոր, որը տասնամյակներով օգտագործվում է Մեծամորի ատոմակայանում և ներկայումս էլ շահագործվում։ Տարածքային կառավարման նախարար Դավիթ Խուդաթյանն այսօր Ազատության հետ զրույցում պարզաբանեց, ընտրել են մոդուլայինը, որպեսզի լրացուցիչ ճկունություն ապահովեն Հայաստանի էներգետիկ համակարգում։ Որովհետև մասնավորապես արևային էներգիայի արտադրության ծավալների աճով պայմանավորված հաճախ է կարիք լինում մեր հիմնական հզորությունները, այդ թվում նաև ատոմականի արտադրողականությունը իջեցնել, այսինքն փոխել օրվա ընթացքում, և մոդուլները մեզ այդ հնարավորությունը ավելի ճկուն են տալիս։ Մասնագետները, սակայն, պնդում են, մոդուլային ատոմակայան կառուցելու Հայաստանի կառավարության ընտրությունը վաղաժամ և խիստ ռիսկային է, և այդ որոշումը պետք է վերանայվի։ Էներգետիկայի գծով ՄԱԿ-ի ազգային փորձագետ Արամ Արջանյանն Ազատության հետ զրույցում նշում է, որ գլխավոր խնդիրն այն է, որ այս պահին լիցենզավորված և աշխատող մոդուլային ռեակտորներ աշխարհում չկան։ Մինչև 300 մեգավատ Մենք սա կտեղադրենք բնականաբար այս եթերում, ես ուզում եմ քաղաքական մասին անդրադառնամ։ Տարածքային կառավարման նախարար Դավիթ Խուդաթյանը պնդում է, որ մոդուլայինը տենց կարևոր է, արևային էներգիան, չգիտեմ ինչ, մեզ ավելի ճկուն է պետք, մասը չէ, ասես բառեր են օգտագործում։ Ժողովուրդ ջան, Հայաստանը, որ ունի ատոմակայան, մենք ՄԱԳԱՏԷ-ի կողմից ճանաչված, հսկվող պետություն ենք և նստում ենք ՄԱԳԱՏԷ-ի այն երկրների շարքում, որոնք ունեն ատոմակայան։ Բայց ասենք ատոմակայան ունի Հայաստանը։ Ատոմակայան։ Եվ ատոմակայանը մեզ տալիս է էներգետիկ անկախություն, էներգետիկ ինքնիշխանություն և էներգետիկ անվտանգություն։ Մենք այսօր էներգիա արտահանող, արտադրող երկիր ենք։ Բայց ինչ են ուզում անեն մեր թշնամիները։ Մեր թշնամիներն ուզում են, որ մենք փակենք մեր ատոմակայանը, մեր այդ ռազմավարական կարևոր օբյեկտը, բայց դրա համար սոուս է պետք։ Այդ սոուսը բերել են որպես մոդուլային ատոմակայան։ Աշխարհում մոդուլային ատոմակայան գործող չկա։ Աշխարհում։ Դա փորձարկումների մեջ հա տենց բան, հա, կան մոդուլային ատոմակայաններ, օրինակ, ատոմային սուզանավերի վրա, որոնց ես երկար տարիներ ուսումնասիրում եմ։ Ինչու սիրում եմ սուզանավեր, ուսումնասիրում եմ։ Դա իմ հոբին է, բայց սուզանավի ատոմակայանը, սուզանավի վրայի բանը, ռեակտորը բերել ու դա ասել, որ ժողովուրդ ջան, արդեն մենք ունենք, այս մեկը փակում ենք, մենք ունենք բան, լավ ատոմակայան, դա խայտառակություն է։ Չի կարելի նման բան անել, ունի բազմաթիվ վտանգներ, որի մասին խոսում է այստեղ այս փորձագետը, ես չեմ խոսում, էլի, ես դրա մասնագետը չեմ, ես քաղաքական իմաստով գիտեմ, որ մեր ատոմակայանը թշնամիներն ուզում են փակեն, իսկ մեր իշխանությունները մեր թշնամիների ուզած բաները անում են։ Էս է Փոքր պրոբլեմը։ հզորությամբ այս ռեակտորների օգտագործումը էլեկտրաէներգետիկայում ապացուցված չէ։ Ավելին, կիրառումից մի քանի տարի անց դրանք պետք է վերալիցքավորվեն, ինչը շատ բարդ է և կարող է ամիսներ տևել։ Փոքր մոդուլային կայանները հիմնականում տեղակայվում են նավատորմում, ատոմային ավիակիրների և սառցահատների վրա։ Այժմ, ըստ ՄԱԿ-ի փորձագետի, լողացող փոքր մոդուլային ատոմակայան կա Ռուսաստանում, որը տեղակայված է Լոմոնոսով նավի վրա և իրականացնում է այդ երկրի ամենահեռավոր վայրերի էլեկտրամատակարարումը։ Անցած տարի մի փորձնական կայան էլ թողարկվել է Չինաստանում, այսինքն, ըստ Մարջանյանի, աշխարհում մոդուլային ատոմակայանների կառուցման փորձի խիստ պակաս կա։ Մասնագիտական տեսանկյունից այն բավարարում է։ Սա ես չեմ, ժողովուրդ։ Եւ ունի լուրջ թերություններ։ Մասնագետ է Ռիսկային է, այո։ Ինչ ասեն Էդմոնն է ասում, էլի։ Ինչ կարող է լինել, այսինքն ինչ արտանետումներ կարող են լինել լիցքավորման ընթացքում։ Ինչ ասես, այդ տեխնոլոգիան փորձարկված չէ իրական շահագործման պայմաններում։ Ատոմային էներգետիկայի ոլորտում օգտագործում են տեխնոլոգիաներ, որոնք ունեն տասնամյակների հուսալի եւ անվտանգ շահագործման փորձառություն։ Իսկ չփորձված տեխնոլոգիաների օգտագործումը, որոնց ոչ տնտեսական Այսինքն ինչ են ուզում անեն մեր իշխանությունները։ Ինչա թե ատոմակայանը, որը Ռուսաստանի կողմից է սնուցվում, փակեն, չէ՞, որովհետև տենց են ուզում, Արևմուտքը տենց է ուզում, Թուրքիան տենց է ուզում, Ադրբեջան տենց է ուզում։ Ասում են, ախպեր, մենք կդնենք մոդուլային։ Եղբայր, մասնագետներն ասում են, ահա չկա մոդուլային, մեկ, փորձարկում են, երկու, հազար ու մի վտանգ ունի այդ մոդուլայինը, երեք։ Խի եք ուզում, ախպեր, փակեք այդ ատոմակայանը։ Կարաք բացատրեք։ Խի եք ընկել մեր ազգային ռազմավարական ինստիտուտների հետևից, արա, խի եք քանդում Հայաստանի Հանրապետությունը։ Վերջապես Հայաստանի Հանրապետությունը ինչից է բաղկացած։ Ինչ որ ռազմավարական բաներից, չէ, դրանք չկան, չկա Հայաստանի Հանրապետությունը, ինչ ա մնալու այդ Հայաստանի Հանրապետությունից։ Եվ ուզում եմ ձեզ ուշադրություն հրավիրել, որ Հայաստանի միակ քաղաքական ուժը, որ այս թեմով խոսում է, դա մեր կուսակցությունն է, ես եմ, մեր անդամներն են, եւ ես եւ պարոն Կարպիս Փաշոյանը մեր ոդկասթում մի շատ հետաքրքիր հաղորդում ունենք, մենք կտեղադրենք սրա տակ, որ դա նայեք, ամիսներ առաջ։ Դեռ այս խոսակցությունները չկային, մենք ասում էինք, որ գնում են ատոմականը փակելու։ Հիմա այսինքն ի՞նչ է, ամեն կեղտոտ բան, ամեն զիջվող բան, ամեն հակազգային, հակապետական բան, մեր ազգային պետական շահերին հակասող բան, որ արվում է Հայաստանում, դա արվում է մի հատ գեղեցիկ սոուսով։ Մենք չենք տվել Տավուշի մարզում մեր վերահսկողության տակ հողեր։ Մենք ստացել ենք պատ եւ այդտեղ կարող ենք գնալ պատի մոտ եւ կանգնել պատի մոտ նկարվել։ Ահա, պատ, դուք ստացել եք պատ։ Հիմա ատոմակայանը փակելու են, ասեն, ժողովուրդ ջան, վտանգավոր է ատոմակայանը, բան մենք փակեցինք, բան պրոբլեմներ կար, ուտեղ մենք կունենանք ինչ մոդուլային ատոմակայան, որ կարող է լինի, կարող է չլինի, ռեակտորը կլինի, չի լինի, չգիտենք, փորձարկում ենք, կնայենք, վերջնահաշվարկում գիտեք ինչ է լինելու։ Էս ատոմակայանը փակելու են ու նորը չի ստեղծվելու։ Էս այս պրոցեսը սա մասին է։ Սրա մասին է, ժողովուրդ ջան։ Էս ռազմավարական կարևոր ֆունդամենտալ հարցերի վերաբերյալ խոսացող չկա։ Միայն մենք ենք խոսում։ Այս նյութը ունի 2000 դիտում, 2000 դիտում ինչ որ, սպասի։ Այս ժողովուրդը չի 1182 դիտում ունի։ Ժողովուրդը չի իմանում ինչ է կատարվում, էս ինչ են անում իրար հետ ամեն օրվա ռեժիմով։ Ես ստիպված եմ տարբեր հարթակներում ես հարցերը բարձրացնեմ։ Այն օրը Շանթի եթերում էլ ասի։ Ասում եմ, ինչ եք դուք, ինչ այլընտրանք եք դուք առաջարկում։ Օրինակ դուք ասում քննադատում եք, ինչ այլընտրանքներ եք դուք ասում եմ, եղբայր, լսի, կա թեմա, փակել Հայաստանի ատոմակայանը։ Հայ ժողովրդին զրկել էներգետիկ անվտանգությունից, ասում, ահա։ Ասեմ, մենք առաջ, ասում, դուք ինչ եք առաջարկում։ Մենք առաջարկում ենք չփակել ատոմակայանը։ Չփակել ատոմակայան, հասկանում ես։ Ասում են, օրինակ տրիպին, էլի, տրիպը եղավ, դե տրիպը եղել է արդեն, հա, տրիպը տվել է, բան։ Դուք ինչ եք, դուք ոնց եք առաջարկում այդ ճանապարհը, ոնց պիտի տայինք մենք, ում պիտի տանք, տանք, էլի ում պիտի, ասեմ, եղբայր, եթե չկա Ղարաբաղը, լսի, Ղարաբաղը չկա, չպիտի տայինք, ուզում են ճամփեքը բացեն, թող սա ճամփեքը բացեն։ Ինչ եք հեքիաթ եք ինձ պատմում, արա։ Ոնց կարա, ասենք, մենք որոշենք մեր երկրի տարածքում Տրամպի անվան բան ստեղծենք, չգիտեմ, ասենք, մի հատ դպրոց անվանակոչենք Տրամպի անվան, չէ, Տրամպը ներդրում անի այդ դպրոցում, Ամերիկան։ Ու բայց Ալիևը այդ թղթերը ստորագրի, Ալիևը դառնա դրա փայատեր։ Տես բան տեսել եք։ Ասեմ, հիմա դե հասկանում եք, որ սա միջանցք է։ Բայ դուք ինչ եք ասում, պարոն Մարուքյան։ Դուք չեք ուզում մեր լավը, բան, ասես, ես ուզում եմ, որ չեք սկանում, ինչ է կատարվում։ Էսա, հիմա կասեն, ախպեր, մի ներվայնանա, մի նյարդայնանա, ախ, ես ներվայնանեմ։ Ախր մի ներվ, ժողովուրդ ջան, կործան վար է գնում սա։ Ոնց կարելի է չներվայնանալ։ Եվ ուզում եմ վերջում, ռուսերեն ասած, вдобавку։ Ուրեմն լսեք, ժողովուրդ ջան։ Ինչ է տեղի ունենում։ Թուրքիան, սիրելիներ, Թուրքիան կառուցում է շատ հզոր ատոմակայան, ատոմոդուլային չէ, ատոմակայան, Ռուսաստանի միջոցով։ Ռուսաստանը Թուրքիայում կառուցում է շատ հզոր ատոմակայան։ Նույն բանը մեզ են առաջարկում, այս տասնեկ քանի տարի է չեն անում, խանգարում են, չեն թողնում անեն։ Չէ, չի լինի, մենք ուզում ենք ուրիշ բան։ Մենք ուզում ենք քանդենք սա ինչ կա։ Եվ եթե սա հակառուսականության թեման է, ժողովուրդ, էլի առնելու ենք ռուսական ատոմակայանից ստեղծած էներգիան, ուղղակի Թուրքիայից եք առնելու։ Թուրքիայի սպառողն եք դուք դառնալու։ Մենք Հայաստանը, մենք թուրքական գնալու ենք ընդդեմից առնենք։ Այն որ ասում եմ, էներգետիկ ցանցերը պետք է մեր Ադրբեջանի էներգետիկ ցանցերը անպայման պետք է միանան իրար, վարչապետ ազգային ժողովում հայտարարեց։ Անպայման պետք է միանան իրար, մարդիկ ցենց փորձագետները խոսում են։ Ես էներգետիկայի մասնագետ չեմ, ասում եմ, դե Ադրբեջանը ունի էներգետիկայի ավելցուկ, Հայաստանն էլ ունի էներգետիկայի ավելցուկ։ Միացնում են, ինչ անեն, ինչ պետք է անեն։ Այ ժողովուրդ ջան, այդ միջանցքով պետք է հիմա բան անցնի, էժան Ադրբեջանի էներգիան պետք է անցնի Նախիջևան, հա, որպեսզի այդ անեն հիմա, այդ սոուսը դա մենք միացնում ենք մեր ցանցերը։ Մեկ ասի, ի՞նչն եք միացնում։ Արա անկեղծ ասեք, որ տվել եք միջանցք, որով պետք է անցնի էներգետիկան, այլ կաբելներ, նավթ, իրանց տրանսպորտը, բան ու դուք դրա դիմաց մենակ ստացել եք նկարներ ու վերընտրվելու հնարավորություն, այդքան բան։ Ճիշտը պատմեք մարդկանց, ասեք, էսա մենք մեր ազգային պետական շահերը տվել ենք, հանձնել ենք սաղին, եկես դե ծափ ենք տալի, ուրախանում ենք, պարում ենք, դուդառնիկ ենք խփում, դուք հետես նայեք ժողովուրդ։ Ինձ էլ Եվրոպայում եվրոպական գործիչներն ասեն, Իրանի հետ սահմանը ոնց որ կտրիկ էլի տվիկ ուրիշներին, դուք չեք կոնտրոլ չեք անում, դի չեք անում դա։ Էսա։ Սա է ժողովուրդ ջան իրավիճակը։ Դրա համար հիմա կասեք, բա ինչ ես առաջարկում։ Ես առաջարկում եմ այս ընտրությունների միջոցով կանգնեցնել այս պրոցեսը եւ դա հնարավոր է անել մեզ աջակցելով, որովհետեւ միայն մենք ենք այս ազգային հարցերը բարձրացնում, միայն մենք ենք այս ռազմավարական հարցերը բարձրացնում։ Որ գնաք ընտրական տեղամաս քվեարկեք մեր օգտին, ինչ ֆորմատով էլ որ մենք կմասնակցենք, մենք կարողանանք այս պրոցեսը կանգնեցնել։ Դու ասում ես, դուք ինչ եք առաջարկում։ Ես առաջարկում եմ չքանդել այս երկիրը։ Ես դա եմ առաջարկում։ Եվ ես քանդման պրոցեսը առաջարկում եմ մենք բոլորով, ասենց թիմով կանգնացնենք։ Բոլոր նրանք, ովքեր նաև կմիանան այդ պրոցեսին։ Եվ կլինենք մենք բոլորով միասին Հայաստանի արհավիրքը կանգնեցնելու։ Որտեղ ես Հայաստանը ազգային պետություն է, եվրոպական ազգային մոդելի պետություն է, եւ այն հիմա քանդում են։ Ես դուրս եմ եկել ի պաշտպանություն Հայաստանի ազգային եվրոպական մոդելի պետությունը պաշտպանելու։ Ով մեր հետ է, խնդրում եմ, կապ տվեք, միացեք, տարածեք այս տեսանյութը եւ պատրաստվեք առաջիկա այսպես կոչված մրցակցությանն ու քաղաքական իմաստով պատերազմին։ Լավ մնացեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։